Նիկոլ Փաշինյանն ընդունել է Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովին։ Հայաստանը շարունակում է հավատալ, որ խաղաղապահներն ի վիճակի են վերականգնել նոյեմբերի 9-ի հայտարարությամբ հաստատված ստատուս քվոն։ Միրզոյան։ Տրանսպորտային ուղիների ապաշրջափակումը հիմնվելու է Հայաստանի տարածքի ինքնիշխանության հարգման վրա։ Լավրով։ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը չի լուծվել եւ այն պետք է լուծվի։ Տիգրան Մկրտչյան։ Հայաստանն ու Ադրբեջանը հնարավորություն ունեն առաջընթաց գրանցել կարգավորման գործընթացում։ Դոնֆրի։ Ալեն Սիմոնյանը ԵԽԽՎ գլխավոր քարտուղարի հետ հանդիպմանը շեշտել է հայ գերիների անհապաղ հայրենադարձման հարցը։ Հայաստանը Եվրոպայի խորհրդի կայուն եւ վստահելի գործընկերն է, Վենետիկի հանձնաժողովի նախագահը Վահագն Խաչատուրյանին։ Մևլութ Չավուշօղլուն ընդունել է Պոլսի հայոց պատրիարքին եւ Վատիկանում հայ առաքելական եկեղեցու ներկայացուցիչին։ ԵԱՏՄ-ին կարող են անդամակցել երկրներ, որոնք երբևէ չեն եղել խորհրդային միության կազմում, օվերչուկ։ ՄԱԳԱՏԵ-ն Իրանը դատապարտող բանաձև է ընդունել, Թեհրանն արձագանքել է։